Ուրիշների փողերը հաշվելը ինչ խոսք սիրուն չէ, բայց եթե այդ նույն ուրիշների փողերը գոյանում են հենց քո հաշվին, չհաշվել ուղղակի անհնար է դառնում։ Եվ դժվար է ասել, ավելի շատ սարսափելի են ամանորի նախաշեմին ու դրան հաջորդող երկու ամիսը կոմունալ վճարման կտրոնները, թե բարձրաստիճան այրերի միայն մեկ ամսվա պարգևավճարների չափը, որ գերազանցում է Հայաստանի հպարտ քաղաքացու մեկ տարվա աշխատավարձը։ Թեև աչքածակությունը 7 մահացու մեղքերից է, բայց առողջապահության նախարարությունը երևի ապահովագրություն ունի։ Մեկ տարվա ընթացքում միայն պարգևավճարների ընդհանուր թիվը կազմել է 65 միլիոն դրամ։ Ամենը յուղոտ բժշկական լեզվով ասած խոլեստերինով հարուստ պատառը Արսեն Թորոսյանին է բաժին հասել՝ մոտ 15 միլիոն դրամ։ Նախարարի տեղակալներ Լենան Անուշյանն ու Անահիտ Ավանեսյանը ստացել են մոտ 10 միլիոն դրամ պարգևավճար։ Բոլորովին վերջերս փոխնախարար նշանակված Արտյոմ Սմբատյանը շատ քիչ է հետ մնում իր կոլեգաներից, ավելի քան 7 միլիոն դրամ, իսկ փոխնախարար Լևոն Հակոբյանը 7 միլիոն 132 հազար դրամ։ Առանձնապես խոշոր չափերի կաշառքի մեղադրանքով դեռ մարտի 30-ին ձերբակալված փոխնախարար Արսեն Դավթյանն արդեն հասցրել էր ստանալ 1 միլիոն դրամից ավելի պարգևավճար։ Մեկ այլ պաշտոնաթող փոխնախարար Հովհաննես Հարությունյանը մինչև հոկտեմբերի 10-ը ստացել է 5 միլիոն դրամից մի փոքր ավելի պարգևավճար, իսկ նոյեմբերի 15-ից պաշտոնավարող Շավարժ Գրիգորյանը ստացել է ավելի քան 1.5 միլիոն դրամ պարգևավճար։ Պետական առողջապահական գործակալության պետ Ծաղիկ Վարդանյանի բաժինը կազմել է մոտ 3 միլիոն դրամ, իսկ լիցենզավորման գործակալության պետ Վահե Ալեքսանյանի հաշիվը տարվա ընթացքում համալրվել է ավելի քան 3.5 միլիոն դրամով։ Համեստ խորհրդարանականների ախորժակն ավելի բարձր է։ Պարգևավճարների ավանդույթի դեմ նախկինում բողոքող պատգամավորներն այժմ իրենց չեն զրկում անգամ ամենաչնչին վճարներից։ 10 ամսվա խորհրդարանը պարգևատրվել է 14 անգամ, ընդհանուր 909 միլիոն դրամի չափով։ Սա մինչև դեկտեմբեր, միայն դեկտեմբերի ցուցակն առանձին քննարկելու թեմա է։ Ամբողջ ամսվա ընթացքում խորհրդարանում շռայլ պարգևավճարներ են բաժանվել 4 անգամ։ Դեկտեմբերի 4-ին աշխատակազմի պետական ծառայողներին և մի շարք այլ աշխատակիցների խրախուսել են ամսական աշխատավարձի դրույքի 30% չափով։ Դեկտեմբերի 12-ին պատգամավորները աշխատակազմում պետական ծառայողները և մի քանի աշխատակիցներ խրախուսվել են ամսական աշխատավարձի 100% չափով։ Դե սա էլ հերիք չէր առջևում ամանորը և դեկտեմբերի 16-ին պակասը լրացնելու համար աշխատավարձի 20% չափով խորհրդարանի նույն կազմը նորից պարգևատրվել է։ Եվ որպես ամանորի նվեր նույն օրը մեկ այլ հրամանագրով նորից նույն կազմը պարգևատրվել է աշխատավարձի 100% չափով։ Ընդհանուր հաշվով միայն դեկտեմբերին աղքատության բարձր մակարդակ ունեցող խորհրդարանական պետության խորհրդարանի պարգևավճարների բյուջեն կազմում է ավելի քան 11 միլիոն դրամ։ Պարգևատրումներից զերծ չի մնացել նաև պետական վերահսկողական ծառայությունը, ընդհանուր 83.7 միլիոն դրամով։ Մանրամասներ հայտնի չեն, քանի որ ՊՎՑ-ից հրաժարվեցին անվանական պարգևավճարների ցանկը տրամադրել՝ հղում անելով անձնական տվյալների գաղտնիությանը։ Այս տարվա առաջին մեծ սկանդալը կառավարությունում էր։ Հետքը պարզել էր, որ նախարարների, փոխնախարարների ու բաժնի պետերի ամսական վճարներն ավելացել են։ Քանի որ աշխատավարձերի բարձրացումը պետք է հաստատի խորհրդարանը, արդեն պարզ էր, որ խոսքը պարգևավճարների մասին է։ Այստեղ բոլորին զայրացրել էր դրանց գաղտնի ընթացակարգը։ Վարչապետը, սակայն, դրա տրամաբանական ու կառուցողական բացատրությունը տվեց։ Ինչ խնդիր կա որ։ Քանի որ նախկինում այդ կարգի որոշումները միշտ էլ գաղտնի են արվել, համարելով, որ այնտեղ անհատական տվյալ կա, անձնական տվյալ կա, իներցիայով ուղղակի գնացել է, ոչ մի ուրիշ բան։ Պարզվեց, սակայն, որ այնքան էլ իներցիայով չէ։ Հաջորդ տարվանից բոլոր պարգևավճարները լինելու են գաղտնի։ Դա նշանակում է, հարգելի հպարտ քաղաքացիներ, որ ձեր վճարած հարկերից գոյացած գումարի ճակատագիրը ձեզնից գաղտնի են պահելու, արդեն օրենքով։ Բոլորին ուրախ ու հարուստ 2020 եմ մաղթում։ Լավ եղեք։ Ավանասյան Տիգրան Փամբուխյան, Հայլուր